հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Ռոսնևցը փորձարկվել է ամենածանր պայմաններում։ Այն ստեղծված է շարժիչների բոլոր տեսակների համար։ Ռոսնևց յուղը աշխատում է յուրաքանչյուր վայրկյան, դիեզերքում, երկրի վրա, օվկիանոսում։ Ռոսնևց յուղով շարժիչը աշխատում է ժամացույցի պես։ Պաշտոնական ներկայացուցիչ Նակոել ընկերություն։ Հեռախոս 77-1190։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնիկատ մեր գործն արդար է։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Կոնտինենտալ ռեստորանահյուրանոցային համալիրին շտապ պահանջվում են ադմինիստրատորներ և բարետես արտաքինով մատուցողուհիներ։ Մանրամասն ինֆորմացիայի համար զանգահարել 091 50 53 52։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Ավտոմաքս, անվադողերի և մարդկոցների ամենալայն տեսականին հենց այստեղ։ Ավտոմաքս, սպասարկման բարձր որակ, անվադողերի տեղադրման և հավասարակշռման ճշգրտություն, ժամանակակից սարքավորումներ, վերապատրաստված մասնագետներ։ Ավտոմաքս, վնասված անվադողերի վերանորոգում, գերմանական Ռեմատի տոպ ապրանքանիշի սարքավորումներով և նյութերով։ Ավտոմաքս, մաքսիմալ հնարավորություններ ձեր մեքենայի համար։ Հայկական ավտոսպորտը անշեղ զարգացում է ապրում։ Այդ է վկայում հայրենական ընկերությունների աճող հետաքրքրությունը ավտոսպորտի և արշավորդների նկատմամբ։ Մենք արդեն հանդիպել ենք մրցարշավների մասնակցող տարբեր ավտոմեքենաներ, որոնք բրենդավորված են այս կամ այն ապրանքանիշով։ Սա իհարկե ուրախալի փաստ է։ Կարծում եմ բոլորդ էլ պատկերացնում եք, թե ինչ թանկարժեք սպորտաձև է ավտոսպորտը։ Բացի այն, որ պահեստամասերն ու արշավային դետալները բավական բարձր գին ունեն, արշավորդներից պահանջվում է անընդհատ կատարելագործել իրենց բոլիդները, հաղթանակի հասնելու շանսերը պահպանելու համար։ Յուրաքանչյուր ավտոարշավորդի երազանքն ու նպատակն է իր կարիերայի ընթացքում հովանավորներ ունենալ ու ներկայացնել այս կամ այն բրենդը։ Հարությունն ու Սերգեյն արժանացել են այդ բախտին։ Այս երկու մարզիկների BMW-ները զարդարում են ավտոմաքս ապրանքանիշի լոգոտիպերը և կրում են բարձրակարգ անվադողեր՝ Goodyear և Maxxis։ Ավտոմաքսը արդեն երկար տարիներ հայաստանյան ավտոշուկայում առաջատար դիրք է զբաղեցնում անվադողերի ու ավտոմարտկոցների ոլորտում։ Այս առումով դրիֆտասեր արշավորդների բախտը իսկապես բերել է։ Ուրիշ էլ ինչ է պետք գեղեցիկ ու տպավորիչ դրիֆտի համար, եթե ոչ անվադողեր։ Ինչպես իրենք մարզիկներն են ասում. Մնում է բենզին ունենանք, բենզինն էլ կաշխատենք կունենանք։ Դրիֆտ շոուները և մրցությունները առանձնահատուկ տեղ են գրավում ավտոսպորտում, և այդ դիսցիպլինի երկրպագուները Հայաստանում ևս շատ են։ Մեր այսօրվա թողարկման մեջ մենք անդրադարձ կկատարենք երկուսին՝ Հարություն Հովակիմյան և Սերգեյ Սաֆարյան։ Նրանք բազմիցս մասնակցել են հայաստանյան դրիֆտ մրցություններում։ 2003 թվականին առաջին անգամ եղավ հավաք Party No Limit անունով, գնացինք դրիֆտեր, դրիֆտ շոու էր լինելու։ Ես առաջին անգամ մտեղ եմ դեսա դրիֆտ շոուն, թե իրանց ինչա ներկայացնում, դրիֆտը, դրիֆտ հասկացողությունը։ Դրանից հետո փորձեցի զբաղվել այդ ամեն ինչով։ 2004 թվականին ավտոմոբիլային ֆեդերացիան կազմակերպեց ռալի տուր, մենք մասնակցում էինք Մասկիշ մեքենայով 407, զբաղեցեցինք երկրորդ տեղը։ Մասնակցեցինք 2005 թվականին, նույն ռալի շոուներ, մասնակցեցինք ու զբաղեցեցինք նորից երկրորդ տեղը։ Հետո փորձեցի ես ինքս ինձ նոր զբաղվել դրիֆտով, ունեցա BMW 316,
E30 թափքի մեքենան էր։ Փորձում էինք, զբաղվում էինք, բագրիշկա էինք տրակացնում, չէր ստացվում։ Մատուռ էինք փոխում։ Տարիներ շարունակ պապայից էինք զբաղվել։ Պապան տանում էր պրակտիկայի, մատուռից էր բացատրում, ոնց պետք է անենք, հանդում էինք, հավաքում էինք։ 2016 թվականին ձեռք բերեցի լրիվ դատարկ կուզով։ Սկսեցի զրոյից հավաքել։ Մեքենայի վրա ոչ մի բան չկար։ 2 տարի հավաքեցինք մեքենան։ Մեքենայով մասնակցել եմ համարյա բոլոր դրիֆտ շոուներին, դրիֆտ մրցումներին։ Դրանից հետո վերցրել ենք E30 թափքի թուրինգ մեքենան, որը կանգնած է իմ մեջքի հետևում։ Մեքենան վերցրել ենք լրիվ գործարանային վիճակով, վերել ենք գիրովականից։ Մեքենան լիովին քանդել ենք։ Թափքը հավաքել ենք BMW E30 կոմպակտ։ Դիմացի ամորտիզատորները քոյլովեր ներադրած, դիմացի ռագատկեքը դրած է E46 թափքի մոդելի ռագատկեք, դիֆերենցիալը բլակերով կա, հնարավորինս 4 պատվեսկա հավաքած, մատորը M50B25 առանց վանոս մատոր է, որ ունի 192 ձիաուշ, վիպուսնոյ կոլեկտորը փոխած պահուկը հավաքած, դրած է գիդրորուշնիկ, վիվրտնա բացած, հնարավորինս ինչքան տեղ ունենք վիվրտը բացել ենք։ Մեքենայի անվայծերը փոխել ենք, դրել ենք դիմացը 17 ձյուն, հետևը 15։ Քանի որ խոսքը գնաց անվայծից եւ անվադողերից, մեքենայի գլխավոր հովանավորն է Ավտոմաքս ընկերությունը, որը մեզ տրամադրում է անվադողեր։ Ինձ թվում է բոլոր դրիֆտ քշողների համար պակասը դա անվադողն է։ Ես կասեի բոլոր դրիֆտ քշողների երազանքն է անվադողը, որպեսզի լինի շատ անվադողեր, կլինի շատ պարապմունքներ, կլինի շատ փորձ, շատ ձեռքբերումներ։ Հուսով եմ Ավտոմաքս ընկերությունը երկար կմնա մեր կողքին։ Մենք էլ կփորձենք արդարացնել Ավտոմաքսի սպասելիքները։ Ավտոմաքս ապրանքանիշը ներկայացնելու կարիք կարծում եմ չկա։ Այն քաչ ծանոթ է հայ ավտոսիրողին, հատկապես օֆ-ռոդ մրցություններից։ X-Drive 2019 մրցության ժամանակ C-դասում առաջին տեղը գրաված Ռուբեն Սահակյանի ամենագնացը կրում էր հենց Maxxis ապրանքանիշի անվադողեր, որի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում հենց Ավտոմաքս ընկերությունն է։ Ռուբեն Սահակյանը մեծ արագությամբ հատում է վերջնագիծը։ Այժմ հայկը կարող է թեթևացած շունչ քաշել ու փոքրինչ ազատվել ցեղից։ Կատեգորիա C, первое место, Ռուբեն Սահակյան, Հայկ Պողոսյան։ Դրիֆտի երկրպագուները գիտեն, որ այս դիսցիպլինում ավտոմեքենաների հանգույցներից ու համակարգերից ամենաշատը մաշվածքի ենթակա են հենց անվադողերը։ Այդ պատճառով դրիֆտի պարապմունքների ժամանակ ավտոմարզիկները ձգտում են խնայել դրանք։ Իսկ նման պայմաններում մարզական մեծ հաջողություններ սպասելն անիմաստ է։ Այս տեսանկյունից Հարությունն ու Սերգեյը կարող են հանգիստ լինել, և պետք է օգտագործեն իրենց ընձեռված հնարավորությունը առաջիկա 1 տարվա ընթացքում իրենց հմտությունները առավելագույնի հասցնելու համար։ 2013 թվականից հետաքրքրել այդ ամենը, ավտոդրայվ հաղորդումն եմ տեսել։ Ընկերներս գնում էին, միշտ ոչ թե մասնակցում էին, այլ նայելու նպատակով գնում էին բոլոր մրցումներին։ Ընկերներիս հետ սկսեցի գնալը, նայելը։ Ավտոսպորտի մեջ ամենահաճելի սպորտը ինձ, թե դիտարժանությամբ, թե անվտանգությամբ, էլ իմ համար դրիֆտն է, որ ամենաշատը դրիֆտը ինձ հետաքրքրեց։ Այդ ժամանակ դեռ շատ փոքր էի, ոչ պրավա ունեի, ոչ մեքենա ունեի։ Մեքենա առաջին անգամ ունեցել եմ 2017 թվականին, որ հենց իմ մեքենան ա եղել։ Առաջին մեքենա սեղելա BMW E30 գործանային M20B20 մատորով։ Գնել եմ մեքենան մի հատ պապից, շատ լավ վիճակում, շատ թարմ մեքենա էր։ Քանի որ առաջին մեքենաս էր, ոչ մի բանից տեղյակ չէի։ Մեքենայի հետ շատ վատ վարվեցի։ Ինչ չներեց, սկզբում մատորը խփեց, նույն մատորը հավաքեցինք առաջին անգամ, դրանից մի շաբաթ հետո մեքենան խփեցի։ Մեքենան խփելուց մի ամիս հետո էլ նորից երկրորդ անգամ նույն շարժիչը էլի փչացավ, խփեց։ Արդեն մեքենան խփած էր, շարժիչը խփած էր, չգիտեի ինչ անեի, ոչ կարայի վաճառեի այդ մեքենան, տենց ոչ մեկ գինչեր տալու։ Այդ ժամանակ արդեն Հարութի հետ ծանոթ էինք, Հարութին առաջարկեցին փոխենք շարժիչը։ Վերցեցինք E34 կուզովի M50B25 շարժիչը, այդ մեքենայից վրա դրեցինք։ Դրանից հետո արդեն թափքի գործերով էլ զբաղվեցինք, մեքենան ռեստավրացիա արեցինք։ Մոտավորապես մի տարի այդ մեքենան իմ մոտ եղավ։ M50B25 շարժիչով ամեն օր քաղաքում քշում էի։ 6 ամիս ես այդ մեքենան քշել եմ քաղաքում Սվարկա մոստով։ Ամեն օր ես գործի էի գնում, գալիս էի տուն։ Մեքենան վաճառեցի, 3 ամիս չդիմացա ու էլի ուզում էի BMW ունենայի։ Մեր ընկերներից մեկը իմ հետևում կանգնած E36 կուպեն 3 տարի շարունակ հավաքում էր ու տենց էլ չէր վերջացրել։ Ամեն ինչ կիսատ էր,
սալոնում ոչ մի բան չկար, բառից բուն իմաստով միած սովորական ռուշնիկ կար ուղակի ու վսյո, շարժիչի վրայից լիքը բան պակաս էր, հովացման համակարգ չկար, մի խոսքով շատ ու շատ բաներ չկար այս մեքենայի վրա, ուղակի թափքը փչած էր այս գույնի, շարժիչ էր դրած իր մեջ, ամորտիզատորներ ուղակ էր, վսյո, ուրիշ ոչ մի բան չի եղել։ Վերցեցինք այս մեքենան, համատեղ ուժերով ընկերներիս հետ այս մեքենան վերեցինք այս տեսքին, իր վրա տեղադրված է իմ 52B28 շարժիչը, 28 լիտր ծավալով, 193 ձիաուժ, 280 նյուտոն մետր, փոխել ենք մեքենայի վրա գրեթե ամեն ինչ, շարժիչին ձեռք չենք տվել, մենակ շարժիչի վպուսկնոյ կալեկտեր փոխել ենք, դրել ենք M50B25-ի, որովհետև ավելի մեծ է, ծրագրային փոփոխություններ ենք կատարել, մատորը 7400 աբարոտ մինչև պտտում ենք, մեքենայի վրա տեղադրված է գիդրոռուչնիկ, վիվրըդ, E46-ի ռագատկեք, սպորտային սիձելնիկ, սպորտային նստատեղ, 4 կետանոց ռեմեններ, դիմացի ամորտիզատորները կոյլովերներա, հետևը ձիկ պրուժիններա ձիկ ամորտիզատորներով, մոստը զավարկայա, որովհետև գտնում եմ, որ զավարկեն դրիֆտի մեջ ավելի լավ աշխատում, քան BMW-ի գործանային LSD-ն, ավտոսպորտը սիրեցի դրիֆտի պատճառով, այդ ամենագեղեցիկ սպորտներ, որը տեսել եի ավտոսպորտի մեջ, օրինակ օֆ-ռոդը ցեխերի մեջ, կեղտոցենց, դրեգը պրոստա արագություն, ինչ-որ ես չեմ հասկանում անձամբ, դրեգից հաճույք չեմ ստանում, իսկ դրիֆտը այդ իմ համար մի հատ ուրիշ աշխարհ է, որ այդ ուրիշ է, երբ որ դու ֆիզիկայի օրենքներին դեմ ես գնում ու մեքենան ուղիղ գնալու փոխարեն նույն ճանապարհը գնում է կողքի սղալով ու դու կառավարում ես այդ ամեն ինչը, երբ որ սովորում ես ինչ-որ չափով այդ սպորտը, դրանից ավել քեզ ուրիշ ոչ մի բան պետք չի լինում, մենակ ակ ունենաս, բենզին ունենաս ու վերջ։ Ակն ունենք ավտոմաքս ընկերության շնորհիվ, գլխավոր հովանավորը մեքենայի ավտոմաքս ընկերությունն է, մնում է բենզին ունենանք, բենզինն էլ կաշխատենք կունենանք։ Մեկամյա համագործակցության համար Հարությունի և Սերգեյի անունից խորին շնորհակալություն ենք հայտնում ավտոմաքս ընկերությանը։ Այդի հետ ավտոմաքսը նույնպես ունի համագործակցություն, ինչի համար ևս շնորհակալություն։ Այսօր այսքանը, հրաժեշտ ենք տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ ԵՒս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ Մազա ընկերությանը, իր Մազա հյութերով։ Շնորհակալություն նաև ավտոսան ընկերությանը, ավտոապակիների աշխարհին, Արզնիկ Աթ ընկերությանը, ավտոմաքս ընկերությանը, Քեշուա Արմենիային։ Հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել մեր պաշտոնական կայքում 3w.autodrive.am հասցեով։ Առայժմ։ Սո, պրծավ։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ
Նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Goodyear, Maxis, Cordiant. Կարող եք գտնել Հայաստանում միակ պաշտոնական ներկայացուցչի Ավտոմաքսի բոլոր խանութներում։ Ավտոմաքս, հոլանդական TÜV Nord սերտիֆիկատին արժանացած Wanli, Grenlander, Մեծ Բրիտանիայի շուկան նվաճած Torque, Roadix, Ավտոմաքս, հարուստ տեսականի ընտրության լայն հնարավորություն, գնային ճկուն քաղաքականություն։ Ավտոմաքս, մաքսիմալ հնարավորություններ ձեր մեքենայի համար։ Ռոսնևցը փորձարկվել է ամենածանր պայմաններում։ Այն ստեղծված է շարժիչների բոլոր տեսակների համար։ Ռոսնևց յուղը աշխատում է յուրաքանչյուր վայրկյան, դիեզելքում, երկրի վրա, օվկիանոսում։ Ռոսնևց յուղով շարժիչը աշխատում է ժամացույցի պես։ Պաշտոնական ներկայացուցիչ Նակոել ընկերություն։ Հեռախոս 77 11 90։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնիկատ Մեր գործն արդար է։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Կոնտինենտալ ռեստորանահյուրանոցային համալիրին շտապ պահանջվում են ադմինիստրատորներ եւ բարետես արտաքինով մատուցողուհիներ։ Մանրամասն ինֆորմացիայի համար զանգահարել 091 50 53 52։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։